Պարոն Վարդանը, բանադառնանք Նախիջևանի հետ կապված վտանգներին։ Մենք խոսում ենք անդադ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ եղած բազթողումների մասին, ստեղծվեց քննից հանձնաժողով 2018, բայց մոռանում ենք ամենն դեպս ներկայիս իշխանությունների կողմից, կարծես թե մոռացության եմ այդնել, որ 2018 թվականին մենք Նախիջևանում բավականին առաջ եկան մեր հակառակորդները, ծուր 11,000 քառակուսի կիլոմետր տարածքով առաջ եկան, հա, եւ այդ առումով հարվածի տակ դնելով դեպի Սյունիք տանող ճանապարհը հատվածը, այս պայ դրությամբ ինչ վտանգներ եք տեսնում Նախիջևանից, հաշվի առնելով, որ շատ եւ հայաստանյան եւ ռուս քաղաքական հասարակական գործիչներ նշում են, որ հնարավոր է Շնամին հենց Նախիջևանից սկսի լայնածավալ ռազմական գործողությունները, որպեսզի այդ կերպ խոչընդոտի Հայաստանից, այսպես ասած, ուժերի տեղափոխումը դեպի Արցախ։ Այս պայն ինչ իրավիճակ է Նախիջևանի սահմանում եւ ինչ վտանգներ է այն իր մեջ պարունակում։ Նախ մենակ Նախիջևանի հատվածը չի, որ փակելով իրենք պիտի, ասենք, մեր Արցախի հետ կապը, ասենք, կդրեն, ես մեր ասելով Երևանը։ Վարդենիս Մարդակերտ ճանապարհն էլ է կարևոր, բայց այդ երկու ճանապարհը մենակ մենք չենք, որ գիտենք, թուրքն էլ այդ ճանապարհների մասին տեղյակ կա։ Եվ այդ ճանապարհների հետ կապված որոշակի քայլեր անում է, միշտ էլ անելու է, ես դրա մասին զգուշացրել եմ բազմիցս, բնականա, ասենք, թուրքերը Էշի ականջում քնած չեն, այն աստիճան, ինչքան մենք կուզենայինք, իսկ մենք այնքան ենք Էշի ականջում քնած, ինչքան մենք հեշ չենք ցանկանա։ Հետևանքները եղավ 18 թվականի այդ ապրիլի վերջ մայիսի սկիզբ, դեռևս այդ դրա նախանշանները եղավ փետրվարին։ Ես հենց այդ ժամանակ որոշակի, ասենք, Ալիևի հայտարարություններից հետո նախազգուշացումներ արեցի, որ պիտի այդտեղ պատրաստ լինենք, բայց դա ոչ մեկ հաշվի չառավ։ Հասարակությունը այդ ժամանակ զբաղված էր հեղափոխական գործողություններով, զինվորականները, մանավանդ Սասուն Միքայելյանի հայտարարությունից հետո, որ ամեն ինչը խախանդ է եւ ստից բաներ, մի ասեք, վախեցան նախաձեռնող կողմ դառնան ու հակառակորդի առաջխաղացման դեմ առնեն, որովհետեւ ցանկացած իրենց գործողություն կա, նույնիսկ պատասխան գործողությունը կարար դիտվեր ապագա իշխանությունների մոտ, ու զգացվում էր, որ ապագա իշխանությունը էսա գալիս է, էլի կարար դիտվեր, որ որպես քայլ հեղափոխության կամ, ասենք, նոր իշխանությունների դեմ, դրա պատճառով զինվորականությունը իրեն պասիվ պահեց, իսկ որն էր նախանշանը, Ալիևի հայտարարությունը Նախճվանում, որ ինքը կարգադրեց, ես հիմա թվերը չեմ հիշում, բայց կարծեմ 100 թե 150 կիլոմետր ճանապարհ վերանորոգել սահմանամերձ տարածքում, եւ այդքան էլ նորը կառուցել։ Ու այդ ամեն ինչը ինքը ասեց Նախիջևանում, շեշտադրելով Նախիջևան քաղաքից Երևան քաղաք տանող ուղղությունը։ Փաստորեն, դա էսենց լայն բանով, որ վեկալում ես, դա գալիս է Վայոց ձորի եւ, ասենք, Արարատի մարզի սահմանամերձ տարածքները, կամ այդ, ուրեմն, մեր զինվորականությունները, զինվորականությունը, քանի որ հուշտ եղավ, ասենք, այդ բանակային կորպուսը, որը տեղ կանգնած էր իր սպաներով եւ ոչ միայն սպաներով, ոչ մեկ իր վրա չվերցրեց պատասխանատունը, պատասխանատվությունը հնարավոր պրովոկատորի անուն կրելու բանով, էլի, որ կարող ասեն, դու պրովոկացիա ես անում, որպեսզի հեղափոխական ընթացքին խանգարես եւ այլն։ Դրա պատճառով թուրքերը հարմար պահը բռնացրեցին մեր խառը իրավիճակը Հայաստանում, դա նորմալ է, ասեմ, մենք էլ ենք միշտ, ասենք, մեր հաջողությունները արձանագրել իրենց քաղաքական խառը իրավիճակներով, որովհետև իրանք էլ պակաս քաղաքականացված, ասենք, զինված ուժեր չունեին 90-ական թվականներին։ Կարճ ասած, լուրջ անհաջողություններ ունենք Նախճվանի ուղղության վրա։ Հիմա խնդիրը նա, որ ոչ թե իրենց խփենք լարենք, որովհետև դա կա վերաբերի լուրջ կոնֆլիկտի, այլ
մի քիչ ավելի խորամանկ լինենք, վերջը վերջո ռազմական գործը խորամանկության վրա է կառուցված, ու եթե դու զորբայավարի ես կռվում, շատ շուտ ուժերդ կսպառես, ուղղակի մի քիչ խելացի լինես։ Հիմա իրանց այդ առաջ խաղացման դեմ մենք կարանք ինչ-որ բան դնենք, հակադրենք, իհարկե կարանք։ Ուրեմն նախ անդրադառնանք Նախճվանի առանձին բանակի պատմությանը, էդի թուրքական Մերսկասպյան թուրքերի Ադրբեջանի Հանրապետության 5-րդ բանակային կորպուսն էր։ Իրեն առանձնացրեցին ու սկսեցին, ասենք, ինքը դարավ առանձին Նախիջևանյան բանակ, սրանից մոտորապես մի 5-6 տարի առաջ, ինձ թվում է մի քանի հարց էին լուծում, բայց մեզ հետաքրքրող այս պահին հարցը որն է, որ ինքը փոխեց իր զուտ մոտոհրաձգային կառուցվածքը, սկսեց փոխել և վերացվել հարվածային բանակի։ Քանի որ Նախիջևանը շատ խոցելի է, ես միշտ ասել եմ, Նախճվանը դա մեր բանն է, պատանդն է, ու մենք Նախճվանի վրա սեղմելով կարող ենք ասենք որոշակի բանը, քաղաքական դիվիդենդներ ունենալ, մենք կարանք ռազմական գործում որոշ առաջխաղացում ունենանք սեղմելով Նախճվանը, ոչ թե գրավել ոչնչացնելով, այլ սեղմելով, վտանգներ առաջացնելով, ավելի ասենք թուրքական զինված ուժերը ներգրավենք այդտեղ, որ իրանք Բաքվից հրամաններ ստանան, տեղափոխվեն այդ կողմ։ Կարճ ասած, այդ պատանդ վիճակից թուրքը որոշեց շուրտը իր կարգավիճակը և բանակը սկսեց կառուցել հարվածային սիստեմայով, ինքը կարելի ասել հարվածային առանձին բանակա, և իր գլխավոր խնդիրներից մեկը առաջնայինը այդ ճանապարհը փակելն է, ճանապարհ, որը կապում է մեջի միջին Հայաստանի Հանրապետության մեջ եղած մարզերը Վայոց ձորի հետ, Սյունիքի հետ և Արցախ աշխարհի հետ։ Ուրեմն այդ առաջի մինիմում ծրագիրը, մաքսիմում ծրագիրը մտնել Արարատյան դաշտավայր, եթե հնարավոր է ասենք հասնել Երևան, դա պիտի բութ լնես, պիտի դեբիլ լնես, որ այդ ակնհայտ, այդ երևացող բաները չտեսնես։ Մեկ-մեկ, երբ որ ես բաներ եմ խոսում, ինձ ասում են, դու հակառակորդին հուշում ես, ինչն եմ հուշում, մի հատ նայեք հակառակորդի պահվածքը, էլի, հակառակը, ես իրա բաներն եմ վերլուծում, պահվածքն եմ վերլուծում, որ գալիս եմ հետ եզրակացության։ Հիմա ինքը ընտրել է պաշտպանական այն բանը, մեթոդը, այն մարտավարությունը, որ կոչվում է լավագույն պաշտպանությունը, դա հարձակումն է։ Պատանդ Նախիջևանի տարածքը ինքը դարձնում է պլացդարմ հարձակվող բանակի համար։ Որքանով իրենց կհաջողվի մաքսիմում ծրագիրը, համոզված են, որ չի հաջողվի, որովհետև ասենք վերջը վերջով միլիոնանոց Երևան քաղաքը, գլխավոր մարդկային ռեսուրսները Արարատյան դաշտավայր, բնականա մենք իրենց Արարատյան դաշտավայր ներս չենք թողի, եթե մտնեն լուրջ բաներով, կորուսներով դուրս կմղվեն ասենք Արարատյան դաշտավայրից, բայց դուրս մղվելուց մնալ այն բարձունքների վրա, որը ինքը Արարատյան դաշտավայր ներխուժելու փորձ կատարելուց պիտի գրավի, դա հենց այդ ճանապարհի կողքի բարձունքներն է, փաստորեն ինքը կարա շատ երկար տարածություն, ասենք մի նման գործողության դեպքում Արարատյան դաշտավայր ոտնձգություն անելու ժամանակ ինքը ստիպված ալինելու մոտորապես 30-ից 50 կիլոմետր տարածություն ճանապարհի եզրին բարձունքների վրա բարձրանա ու նստի։ Այդ ճանապարհը կարելի ասել ինքն հենց կարգին մեծ ամբարային կողպեքով փակելու է։ Միակ տարբերակը կլինի, եթե այդ դեպքում վերևով ճանապարհը, բնական այդ ճանապարհի մասին թուրքերն էլ գիտեն, հա, այդ դեպքում ինքը պիտի մի քիչ ասենք ավելի վիզ դնի ու գա նաև Արենի հատվածը, սարերում ասենք նստի ու ճանապարհի վրա ճնշում գործադրելու հնարավորություն ունենա, որտեղ այն վերևի ճանապարհը, որը Երասխավանը շրջանցելով դուրս է գալի անմիջապես մտնում է բանը Եղեգնաձորի շրջան կամ Վայոց ձորի մարզ, այդ ճանապարհն էլ չի ազատում հակառակորդի կրակոցներից, եթե ինքը լայն ճակատով բարձունքների վրա բարձրանա և ասենք գրավից, դա ռեալ է, եթե ինքը մտնի Արարատյան դաշտավայր,
այդ բարձունքները գրավել չգրավելը լինելու է մեր համար երկրորդական, երրորդական խնդիր։ Առաջի խնդիրը լինելու է Արարատյան դաշտավայր ներխուժած հարվածային բանակը Նախիջևանյան իրենց կանգնացնել եւ հետ շփորտել, հնարավորության դեպքում շրջապատել եւ ոչնչացնել։ Շրջապատելը բնական է, ասենք, մենք համ էլ մեր մոտ չի ստացվի, որովհետեւ մենք լայն sense իրենց գրկելու հնարավորություն չունենք։ Աչից արևմտյան Հայաստանն է, որը օկուպացված է եւ Թուրքիայի հանրապետության մի մասն է, ձախից էլ սարերեն, որովոր մենք կկարողանանք որոշակի ռազմական խմբավորում անցկացնենք, բայց որպիսի այդ հարված բանակը, ներս Արարատյան դաշտավայր ներխուժած բանակը կարողանանք իր աջ ֆլանգից, ասենք մեր դեպքում ձախ ֆլանգից լուրջ հարվածներ հասցնել եւ անջատել իրենց Նախճիվանի տարածքից, մենք դա շատ լուրջ գերիշխող, ասենք, դիրքում պիտի հայտնվենք։ Մեր աշխատելու մեթոդը կարող լրի ուրիշ լինի։ Մենք կարող մի քանի ուրիշ ուղղությունների վրա հարվածային խմբավորումներ պատրաստենք ու Նախճիվանի խմբավորման այդ հարվածային բանակի առաջ խաղացման հենց առաջի օրվանից ժամից, ասենք, իրավիճակը պարզելուց հետո այդ հարվածային խմբերով մասնատել Նախիջևանը ու նման վտանգ առաջացնել, որ Նախճիվանը շատ հանգիստ կարա մասնատվի, անջատվի Օրդուբադի շրջանը, ասենք, մի խմբավորում, ասենք, համեմատաբար ուժեղացված սարերի իշնի, դրա անունն էլ չտան, չնայած քարտեզի վրա պարզերում է իշնի Նախիջևան, իր աջ թևով շուրջ գա ու այդ Արարատյան դաշտավայր մտնելու փորձ կատարող բանակի, ասենք, թիկունքում հայտնվի։ Կարճ ասած, մենք պարտադիր չի, մենակ արճակատումով լավ պատրաստված հակառակորդի հետ, ասենք, կիսաթերի կամ կիսալավ պատրաստված ուժերով արճակատման դուրս գանք, մենք կարող ենք շատ ավելի խորամանկ լինենք, կարող ենք մեկի ու Նախճիվանի սահմանը այդ ամեն ինչը թույլ է տալի։ Եթե հակառակորդը Վարդենիսի ուղղության վրա, Վարդենիս ճամբարակի ուղղության վրա լավագույն դեպքում, ասենք, կարա բարձրանա բարձունքները գրավելով Իջնի Սևանի լողավազանը, բանա ջրավազանը, այդ դեպքում ինքը լուրջ մեր արտիլերիայի հարվածների տակ կարա հայտնվի, որովհետև շատ նեղ տեղ է սարերն ու բանը Սևանի ափը, այդ նեղ դեֆիլեի մեջ մենք իրանց կկոտորենք, դրա համար ասենք այդտեղ թուրքը չի բարձրանալու եւ իջնի ներքև, ինքը բարձրանալու է ու մնա, այնքան որ այդ տարածքը դադարք լինի ու Վարդենիսից Մարդակերտ տանող ճանապարհը կրակի տակ պահի, մենք մանևրելու հատուկ տեղ չունենք իրանց դեմ ստեղ, իսկ Նախիջևանը ուրիշ իրավիճակ է։ Նախիջևանը լրիվ մանևր է, ես խեմ ասում, Նախիջևանը պատանտ է, այնքան տեղ ունես Նախիջևան մտնելու, հարվածելու, մասնատելու, ոչնչացնել, այնքան տեղ ունես, այնքանից է շատ։ Եվ դա հաշվի չառնել, ասենք, թուրքը չի կարա, չի կարա ուղղակի հաշվի չառնել, ինքը այդ կամիկադզե բանակը պատրաստել, ինձ թվում է այդ Նախճիվանի աշխուժացումը դա ընդհանուր հարցակման հետ զուգահեռ լինելու, երբ որ ինքը ասենց վաբանկ է դնելու սաղ իր հնարավորությունները եւ նետվի առաջ Արցախի ուղղության վրա, Տաուշի մարզի ուղղության վրա, Ճամբարակ Վարդենիսի ուղղության վրա, այդ ժամանակ Նախճիվանը, ասենք, շատ լուրջ ազդեցություն կարող ունենա, որովհետեւ մեր ուժերն էլ այդքան կոնցենտրացված չեն կարանալու Նախիջևանին խփեն, ոչնչացնեն այդ անկլավը։ Հասկանում եք, եթե նույնիսկ կարանանք, դա այն ուժերով է արվելու, որը որ այդ պահին շատ լուրջ իր կարիքը լինելու Արցախում կամ, ասենք, ուրիշ ճակատներում։ Կարճ ասած, լուրջ բախումներին պատրաստվել է պետք, ու ինչքան մենք պատրաստ լինենք, այնքան ուշ թուրքը կորոշի, որ ինքը, ասենք, կհարցակվելու օրը ճիշտ է ընտրել։ Այնքան ինքը ավելի ուշ կհարցակվի, որովհետև եթե մի հատ հասարակ օրինակ վերեմ, էլի ասենք, իմ մանկությունից կարելի ասել, ես 13 տարեկան էի, 14 տարեկան էի, հարևանի տղային, ասենք, որ ինձանից մի քանի տարով մեծ, հարվածեցի, անսպասելի շատ մեծ հաջողություն եղավ իմ հարվածը, մի հարվածը, ոնց տպավորիչ եղավ, ինքն էլ ոնց մեր շենքում հեղինակություն էր, մեր գոնե մալալետ եկի մեջ, այդ ժամանակ բան չասեց, հետո սկսեց ծաղի մոտ խոսալ, որ հեսա հերս կանի, ծի ես կանի, են կանի, ես էլ հարևանիս տղեն, բանը գագոն,
Քաշ տվեց տարա բոքս պարապել։ Սկսեցի բոքսով զբաղվել։ Էսի որ իմացավ ես բոքսով եմ զբաղվում։ Սկսեց դանակ մանգալ, օրերից մի հատ դանակ, հետո մյուս դանակ վերջը կայնա մի հատ ֆինկի վրա, ասեց, «Այս դանակով ես իրան կմորթեմ»։ Ես էլ մի գլոխ, ասենք, հաջողություններ ունեմ, ասենք, մարզվելու հարցում։ Հետո անցա, ասենք, ուրիշ մարտարվեստով զբաղվելու։ Ես տղեն տենում եմ, որ ես այդ դանակից այդքան էլ չեմ վախում, էլի, եթե նույնիսկ վախում եմ, կարող է վախս հաղթարելով իրա հերը անից եմ ավելի ուժեղ հարված։ Օրերից մի օր լսեցի, որ ինքը ռակետնից է չարել։ Ես այդ ժամանակ արդեն սկսել էի լուրջ համբավ ձեռք բերել, ու այն ինչ որ պետք ինքը, ասենք, ինձ դանակով խփել մի ամիս, երկու ամիս հետո կամ մի շաբաթ հետո, դա տևեց մոտավորապես 5 տարի։ Իմ բանակ գնալուց առաջ ես արդեն շատ քիփլիկ տղա եմ, շատ սպորտային, բանա։ Ինձ բռնացրեց գեղանիստում, ճանապարհ կամուրջ կա Արգավանդից, գեղանիստով գալիս ես Այրացա թաղամասում էի բնակում, այդ գիշերով այդ բանում բռնացրեց։ Ես քնություններին պատրաստվելուց բանով էի գալի, օդանավակայանի բանով, ավտոբուսով գալիս է միջև Արգավանդ և ոտով գալիս է Այրացա։ Ոչ, բռնացրեց արդեն պիստոլետով, անսպասելի նույնիսկ իմ համար, ես մի հարվածով պիստոլետը շեպրտեցի, մյուս հարվածով իրան տապալեցի, հետո պիստոլետը վերցրեցի, տարակցեցի ձորը։ Ասածս ինչ կուսուցան է, ինչքան մենք պատրաստված ենք, ինքամ ավելի ուշ են մեր վրա հարցակվելու։ Հա, իրանք ավելի լավ են պատրաստվելու, իրանք դանակ են վեկալելու, դու ավելի ես պատրաստվում, ինքը ռակետնից է վեկալելու, այսօրվա ջահելությունը չի էլ իմանա այդ ինչա, բայց դա մի զենքի տեսակ էր, որ ասենք սովետում շատ խիստ զենքի նկատմամբ օրենքների պարագայում հնարավոր էր ունենալ։ Ուրեմն հետո օրերից մի օր հասավ պիստոլետի, ըն պարզվեց, ասենք, տատու դագաղի փողերն էր, էլի, այդ պիստոլետի վրա բան արել, ես այդ պիստոլետը չհասկանալով շպրտեցի ջուրը։ Պարոն Վարդանով, արդյոք այ ձեր նշած նպատակներն է իր առջև դրել Ալիևը, և դրանից ելնելով է ինքը այդպես հոխորտալով ասում, որ Երևանում թե է խմելու, Սևանում չգիտեմ նստելու են, հա՞։ Դա հանձնարարականներն է իր Նախճևանի բանակին ու ոչ միայն Նախճևանի բանակին, բնականա դու պիտի ունենաս, ասենք, այ ոնց որ ես ասեցի, չէ, ասենք, նույնիսկ բանա քաղաքական, ասենց, քարոշչության պահով չի։ Ես համոզված եմ, որ Նախճևանի արդեն ոչ թե բանակային կորպուսը, այլ առանձին բանակը ունի ծրագիր ոչ միայն, ասենք, ճանապարհը փակել, այլ նաև մաքսիմում ծրագիր մտնել Երևան։ Դե բնական է դա։ Հիմա ինքը պրոգրամը մաքսիմումը հայտարարում։ Հիմա եթե ստացվի, ասենք, մաքսիմում կարֆա, չի ստացվի, քչով կբավարարվի ու էլի կձգտի դեպի մաքսիմում, դա նորմալ է, դա նորմալ է։ Ոնց որ մարդը ամեն ինչ, եթե նորմալ մարդ է, եթե խելացի է, հիմար չի, ամեն ինչ ինչ էլ անում է, իրան տանում այն աշխարհում ինչ որ ուղղության վրա, չէ, կամ դրախտ, կամ դժոխ։ Եթե մարդ իրա դեմ, ասենք, խնդիր է դնում, դրախտում հայտնվի, ինքը պետք է համապատասխան է դրախտ գնալուն, չէ, ասենք, մի քիչ ավելի խղճով ապրի, մարդկանց ձեռ մեկնի, նեղություն քիչ տա, ու ինչքան ինքը ավելի լավը լինի, այնքան հնարավոր է դառնում իրա դրախտում հայտնվելը, ճիշտ է թե չէ։ Նույն ձևով թուրքերի դրախտը հայերի ոչնչացումն է։ Մենք այնքան, ասենք, բան ենք, միթավոր ժողովուրդ ենք, նույնիսկ երբ որ հակառակորդը մեզ ճանապարհը ցույց է տալի, ասում է, «Էսա ձեր ճանապարհը, որ ես ձեզանից վախենամ, չհարձակվեմ»։ Այս է ձեր ճանապարհը։ Մենք նույնիսկ այդ ժամանակ բանա զլանում ենք, ինչ որ աշխատանքներ կատարում ենք։ Ես նկատի ունեմ Ալիևի մշտական պայքարը, հաստորեն մատնացույցը հայության վրա։ Դուք նկատել եք, ինքը անընդհատ ասում է, «Ես հայության դեմ եմ պայքարում»։ Ես հայության, Թիֆլիսից 5-6 տարեկան երեխուն ներս չեն թողում, Ռուսաստանից 10 տարեկան երեխուն ներս չեն թողում, ազգանունը փոխած հազարտակ ոչ հայ, ասենք, դարձած մարդուն, որը փողի խաթր ազգանունը չէ, ամեն ինչն էլ կփոխի, հայտնվում է Բաքվում, բիզնես պետք է անի, ես իմի 150,000 դոլարանոց, դաժե այդ մարդուն եմ բռնում, ասենք, նստեցնում։ Ուզում եմ ասեմ, թուրքերը մեզ մատնացույց անում են, որ աշխատեք դրա վրա, որ միավորվեք, որ դառնաք մի ազգ, որ լինեք, ասենք, ինչ-որ խնդիրներ լուծող, ոչ թե տեղական խնդիրներ, այլ ձեր ազգի համար խնդիրներ լուծել։ Դա էտ իր ասած արմյանստվան է, այդ հայությունը, ինքը էտի ասում է, վախում է դրանից, որտեվ էտի ռեալ իրա
միակ լուրջ բանն է, իր դեմ փաստարկն է, որ ինքը ասենք իր գործերը առաջ չի կարում տանի, նախորոք պայքարում ադրադեմ, ոնց որ բանը, ոնց էր հայրեն, իրդը նորածին երեխեքին կոտորել տվեց, չէ, դեռ վտանգ չկա այդ նորածիններից, ինքը սկսեց կոտորել երեխեքին, որովհետև մեջները կար Իսրայելի թագավոր Հիսուս Քրիստոսը, ճիշտ եմ հիշում, չէ, Աստվածաշունչ, նույն ձևով հիմա թուրքը փորձում է այդ երեխեքին կոտորի ու գաղափարը, որ հայություն չստեղծվի ու անընդհատ պայքարում է այդ ապագա ծնվող, ասենք, Քրիստոսի հետ, հայության հետ, հասկանում եք, իսկ մենք դա չենք հասկանում, մենք չգիտեմ, ինչ պետք է մեզ լինի, որ մենք հասկանանք, պարոն Վարդանով, զուգահեռներ անցկացնենք այդ երեխաների հետ կապված, հա, այսօր մենք տեսնում ենք, որ մեր հայաստանյան իրականության մեջ ցավոք սրտի արդեն իսկ տարածում են ստանում, շատ լավ իրենց լոբինգն են իրականացնում համասեռամոլները, չգիտեմ, տարատեսակ, այսպես ասած, աղանդները, հա, այստեղ ինչ որ այդ նպատակներին միտված քայլեր տեսնում ենք։ Ընդհանրապես էլ այն թեման չի, որի մասին ես սիրում եմ զրուցել, համասեռամոլներ, չգիտեմ ինչեր, դա ինձ, որ ասեմ, հետաքրքիր չի, մեկ-մեկ հետաքրքիր է լինում, մանավանդ երբ որ վատ տրամադրություն եմ ունենում կամ ծիծաղալու բան նայելու խնդիր կա, բայց դա այն թեման չի, որ մենք հիմա պիտի բան անենք, քննարկենք, որովհետև նույնիսկ այդ նույն համասեռամոլը ինքը երևի հաճույք է ստանում իր այդ ապրոստի ձևից, երբ որ ինքը թուրքի ձեռը ընկնի, ինքը հաստատ հաճույք չի ստանալու, թուրքը իրան բռնաբարելու է, ոչ թե սիրահարելու է, հասկանում եք, դրա համար նույնիսկ այդ համասեռամոլը պիտի հասկանա իրան ինչ է սպասում, եթե թուրքը մտնի Երևան կամ ասենք մտնի արդեն բանը գրաված տարածքները վերցնի իր ձեռը, այ երբ որ դա հասկանա համ համասեռամոլների շահը պաշտպանողը, համ երեխեքին ընտանիքից կդրողը, երբ որ իրանք հասկանան, որ մեզ միավորվել է պետք և վտանգը, որը որ շատ ռեալ է, ու այնքան ռեալ է, ավելի ռեալ է, քան այս կանանչ տերևները, որտեղ այս կանանչ տերևը հեսա օրերից մի օր կդեղնի, իսկ այդ ռեալ վտանգը չի անցնի, եթե մենք գործողություններ չանենք, այ երբ որ գա այդ պահը, երբ որ մենք պիտի կռվենք, մենք համ համասեռամոլներին պիտի մեր շարքերը վերցնենք, համ պիտի վերցնենք, ասենք, տարբեր քաղաքական ուղղության վրա կանգնած մարդկանց, համ տարբեր կրոնական աղանդների մարդկանց, ինչ տարբերություն, իրանց բոլորի գլխին կախված է յաթաղանի վտանգը և բռնաբարվելու վտանգը, քին տղամարդ կապ չունի թուրքի համար, էդի թող մեր տղեկն էլ լսեն ու հասկանան, էլ է, իզուր չի, որ թուրքերի մասին մի գլուխ նման անեկդոտներ էր, իրենք բռնաբարվելու են, հետո են սպանվելու, կանայք շանս ունեն մենակ բռնաբարվել, իսկ իրանք համ բռնաբարվելու են, համ սպանվելու են, չեն ուզում բռնաբարվել, ուրեմն թող մի քիչ խելքները գլուխը հավաքեն, ռազմական գործ ուսումնասիրեն, իրար էշ քիչ անպատվեն համացանցում, հիշելով, որ հետումը դու մեր ես քրվում կամ ապուշ հայտարարություն ես անում, ինքը կարող է քո կողքը քո մարտական ընկերը լինի մի շաբաթ հետո կամ մի տարի հետո, հո հիմար չես, ուր ես թքում են ասենք ափսեի մեջ, որի մեջից հեսա հաց ես ուտելու, ցանկացած հայ, ցանկացած Հայաստանում ապրող անկախ ազգային պատկանելությունից մարդ իմ եղբայրն է, լինում է իմ եղբոր վրա բարկանամ, իհարկե լինում է, բայց չափը, եթե անցնես, ինքը քո եղբայր վիճակից կդառնա քեզ լավ ճանաչող թշնամի, մի թշնամացրեք քեզ, ոչ մեկին, քո ազգականներից մի թշնամացրա, եթե էշի մեկը չես, եթե այդքան համոզված ես, որ քեզ ոչ մի վտանգ չկա, հենա գնա մի անգամից ապացուցի այդ բանը, Նախճևանը Երևանից ընդամենը 50-60 կիլոմետր է, կարաս ուրիշ ուղություն ընտրես, նայած որ թուրքի նախասիրություն ունես, որ նա քեզ ավելի սիմպատիշն է, ասենք, որպես բռնաբարիր, ուրիշ ձև հնարավոր չի, կամ դու դիմադրում ես խելքով, կամ էլ քեզ անում են, ինչը մի քիչ առաջ ասեցի,
Պարոն Վարդանով եւ չչարաշահելով ձեր համբերությունը վերջին հարցը, այ դուք նշեցիք, որ մենք խելամիտ գործելու դեպքում հակառակորդի սանձազերծած ցանկացած սցենարի դեմ կարող ենք դեմն առնել եւ այս համատեքստում հետաքրքիր է ձեր տեսակետը, որ վերջին շրջանում մեր մոտ կարծես թե միտում է, որ մենք արժե զրկում ենք գեներալների ինստիտուտը, զինվորականների ինստիտուտը, հա, ցանկացած գեներալի զինվորականի, այսինքն այդ պատերազմի բովով անցած մարդկանց կենսագրության վրա փորձում ենք ինչ-որ բծեր նետել, չգիտեմ, յուրաքանչյուրն էլ ունի իր մեղքի բաժինը այս դեպքում, բայց սա ինչ վտանգներ է իր մեջ պարունակում եւ արդյոք սրանից չէ, որ մեր թշնամին, այսպես ասած, դուխ է հավաքում։ Ընդհանրապես հայերի մասին կարծիք կա, ոչ թե որ հայերը խելացի են ուրիշ ժողովրդների մոտ, այլ որ հայը աֆերիստ է։ Ահա, ինքը մոտակա վտանգները շատ ճիշտ է գնահատում։ Ես կարծում եմ, որ մենք ոչ խելացի ենք, ոչ էլ աֆերիստ ենք։ Մենք միշտ փորձում ենք Հռոմի Պապից ավելի կաթոլիկ լինել։ Դա նաև, ասենք, այս դեպքերն է։ Հələ մի հատ ուշադիր նայեք, այդ որտեղ է, ասենք, Հայաստանի այս պահին ղեկավարը արժե զրկում, ասենք, զինվորականներին։ Նա էմոցիոնալ ինչ-որ հայտարարություններ կարող է անի նախկին ինչ-որ զինծառայողի հետ կամ նախկին ինչ-որ պաշտոն զբաղացնողի հետ, ոչ ճիշտ մարդկանց է դնում, ասենք, իրենց տեղերում։ Դա Ջալալնա Ղարաբաղում, ասենք, դա Օնիկնա Երևանում։ Ճիշտ մարդիկ են դրել։ Պրոստա այն մարդիկ, ովքեր որ շատ են սիրարված այսօրվա մեր Հայաստանի ղեկավարի վրա, մի քիչ փորձում են ավելի հաճոյանալ իրեն, մի քիչ չափեր անցնում են ու սկսում են, ասենք, հայհոյել իրենց եղբորը, գեներալը լինի, գնդապետը լինի, որը մյուս բախման ժամանակ իրենց կողքնա լինելու, իրենց առաջատարնա լինելու, կամ էլ մոբիլիզացիայի դեպքում այնտեղ շտաբում նստած մարդ հանելու, այս տղուն ասելու է գնա այնտեղ, ու ինչքան ինքը էմոցիոնալ ավելի ճիշտ բանում լինի, ասենք, ալիքի վրա լինի, այնքան ավելի խելացի ռազմական հրամաններ կտա։ Չափը մի անցեք, հայր, չափը մի անցեք, նաև այդ հարցում։ Բանը, վարչապետը, էլի եմ ասում, որ միտեղ, ես չեմ ասում ազգային անվտանգություն եմ վետ, դա ինձ հետաքրքիր չի, որովհետև ցավոք ազգային անվտանգությունը զբաղված է մենակ ներքին գործերով, ներքին հարցերով, ու կարող է ինչ-որ տեղ հարցեր կա, որ շպիոններ լիքը ունենք դուրսը, աստված տա էդ տենց լինի, ես տեղյակ չեմ ու երևի ոչ մեկ տեղյակ չի, բայց հիմնական այդ գործերը, որ ներքին գործերի հետ կապված, ինձ հետաքրքիր չի։ Բայց բանակում, վարչապետը, հələ մի հատ ուշադիր նայեք, ոչ 25-30 տարեկան ջահելների է ես իմիշ պաշտոնների վրա դնում, հասկանում է, որ զինվորականությունը, հիմա ուզում եք իրան ասեք էլիտա, ուզում եք ասեք, չգիտեմ, սերուս, ինչ ուզում եք ասեք, ուզում եք ասեք հող կամ եղունքի տակի կեղտ, ինչ ուզում եք ասեք, մեկա բոլորիս կյանքը այս պահին կախված է, թե մենք ինչքանով ենք զինվորականության նկատմամբ գիտակից վերաբերմունք դրսևորում եւ ինչքանով ենք, ասենք, մենք պատրաստ զինվոր դառնալ։ Այդ ամեն ինչը հասկանում է Նիկոլ Փաշինյանը։ Այդ իր կողքի կաթոլիկները չեն հասկանում, որ փորձում են Հռոմի Պապից, Նիկոլ Փաշինյանից ավել հեղափոխական լինել։ Ու երբ որ ինքը Մանուել Գրիգորյանին հայհոյում էր, ասենք, ես ինքս այնքան ավանակներ կան մեկ-մեկ համացանցում, չեմ ուզում ասեմ, սյուտք այդ մարդիկ կարող իմ կողքը լինեն, դրա համար չափը չեմ անցնում։ Ինձ ասում են, դու Մանուել Գրիգորյանին պաշտպանում ես, երբ որ ես ասում եի այդ պատմությունները, որ կա բացահայտված սկզբի վախտով, այդ տուշոնկաների պատմությունը, դա լուս մի քիչ ծիծաղ առաջացնում, ինքը ավելի լուրջ հանցանքներ ունի, այդ հանցանքները բացահայտեք, թող նստի, ոչ հարգելով որպես քաղաքացի, ու նստեցրեք, թեկուզ ծմա, ինքը պիտի նստի։ Ու ինքը, ասենք, երբ որ Նիկոլ Փաշինյանը, երբ որ Մանուելի վերաբերյալ հայտարարություն էր անում, ինքը ընդհանուր հրամանատարությանը չէր կպնում, ինչի համար, որտեղ իր կյանքն էլ է կախված ընդհանուր հրամանատարության, ասենք, պատրիոտիզմից, ընդհանուր հրամանատարության ռազմական գիտելիքներին, ասենք, տիրապետելուց, իր անձնական ու իր ընտանիքի կյանքը կախված այդ բանը, ռազմական վերնախավի
ստորին օղակներին ղեկավարելու ունակությունից, հասկանում եք, մեր բոլորի կյանքը կախված է դրանից, ինչքանով է զինվորականությունը վահանի դեր տանում եւ սրի դեր տանում հակառակորդի հետ բախումների մեջ։ Եթե մենք այնքան ավանակ ենք, որ դա չենք հասկանում, դա ասենք նշանակում է, որ ցեղասպանությունը մեզ նոր կյանք տվեց, մենք 110 տարեկան երեխա ենք, ու այն 3000 տարվա, 5000 տարվա պատմությունը արդեն մեզ չի վերաբերվում, մենք նոր ծնված ազգ ենք, համապատասխան բարուր երեխուն, ասենք ուղեղին հնարավորություններին սխալներ ենք մեզ թույլ տալի, կարանք մատերը մեկ քիթը մսնենք, մեկ շտեպսելի մեջ մսնենք 220 վոլտ դրդրազնի, հասկանում եք, ուրեմն մենք շատ մանուկ ենք, էլի, իրոք մանուկ ենք նաև ուղեղով, կարճ ասած ուշքի է պետ գալ, մի քիչ քիչ իրար հայհոյել, վիճում եք իրարը, դա բոգրածի, հազար ձևի վիճեք, բա վեճերի մեջ է ծնվում ճշմարտությունը, դա բնական է, տարակարծությունը հայ ազգի, ասենք, ամենը փայլուն պահերից մեկն է եղել, որ տարակարծության մեջ հայը կարում էր այնպես մի հատ բան մոգոնել, որ ոսկի դառնում էր կամ կարոպ կպիրիդաչ ավտոմատ բանի համար, ավտոմեքենայի համար, կամ եսին տեզեր թռնող ինչ-որ նեյտրոնային բոմ, դա շատ լավ է, դրա մեջ ոչ բան չկա, բայց չափը մի անցեք, մի մոռացեք, որ ուրիշ կարծիք, ձեզանից տարբեր կարծիք ունեցող, ձեր հետ վիճող մարդը ձեր եղբայրն է, մարտի դաշտում էլ ձեր մարտական ընկերն է, չափը մի անցեք,